հարգարժան նախագահություն, գործընկերներ, որևէ պաշտոնում, որևէ թեկնածուի քննարկման տրամաբանությունը այդ թեկնածուի արժանիքների վերհանումն է, այն շրջանակի ուրվագծումը, թե ինչպիսին պետք է լինի առաջադրված թեկնածուն։ Երվանդ Խունտկարյանի պարագայում միանգամայն այլ է, նրա թեկնածության քննարկումն այն մասին է, թե ինչպիսին չպետք է լինի սահմանադրական դատարանի դատավորի թեկնածուն, և դա ապացուցվում է փաստերով ու էմպիրիկ ապացույցներով։ Մինչև բուն ելույթս կուզենամ անդրադառնալ մի կարևոր հանգամանքի ինձ և ազգային ժողովի բոլոր մյուս պատգամավորներին, հասու է դարձել կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողովի եզրակացությունը Երվանդ Խունտկարյանին վերաբերող։ Ես կարծում եմ, որ դա մեր ընտրության համար պետք է կարևոր և առարկայական նշանակություն ունենա, եթե մենք չենք կարևորում այդ զեկույցը, այդ եզրակացությունը, կարծում եմ, որ մենք անդառնալի հարված ենք հասցնում այդ մարմնին, մի մարմին, որն իր առաջին կարևոր գործն է կատարել այս գործում։ Հայաստանի իրողություններին անծանոթ մեկի համար Երվանդ Խունտկարյանի կենսագրությունը կարող է շատ տպավորիչ լինել, քանի որ նոմինալ առումով Խունտկարյանը զբաղեցրել է տասնյակ պատկառելի պաշտոններ, բայց այդ փայլը խամրում է անմիջապես այն պահին, երբ հիշում ենք, թե որ համակարգում է Խունտկարյանը զբաղեցրել այդ պաշտոնները և թե ինչպես է նաև նրա անմիջական մասնակցությամբ ապականվել, աղճատվել, այլանդակվել այդ կարևորագույն պետական ինստիտուտը, ինչպես է Խունտկարյանի պաշտոնավարման ժամանակ այդ համակարգը ամեն օր ավելի մշուշոտ դարձրել Հայաստանի ժողովրդավարական ապագան, կեղեքել Հայաստանի քաղաքացուն, բռնաբարել հայ ժողովրդի հույսը ապագայի նկատմամբ։ Դատական համակարգ, ահա Երվանդ Խունտկարյանի կարիերայի բնորանը, նույն այն դատաիրավական համակարգը, որը ավելի քան երկու տասնամյակ եղել է Հայաստանի ամենաարատավոր ու ամենակոռումպացված ոլորտը, համակարգ, որը մասնակից է եղել ամենատարբեր հանցագործությունների, սկսած պետության և իշխանության զավթումից մինչև հարյուրավոր բռնաճնշված քաղբանտարկյալներ և հազարավոր ապօրինի ունեզրկվածներ։ Նրա կարիերայի գագաթնակետն իհարկե Վճռաբեկ Դատարանի նախագահի պաշտոնն է, Խունտկարյանը, սակայն, դատական համակարգին մեծագույն վնաս է հասցրել, առավելապես պրակտիկ դատավորի պաշտոնավարման շրջանում։ Մինչև Վճռաբեկ Դատարանի նախագահ դառնալը նա հասցրել է որպես դատավոր աշխատել Հայաստանի տնտեսական դատարանում, Հայաստանի վերաքնիչ քաղաքացիական դատարանում, Հայաստանի Վճռաբեկ դատարանում։ Ահա այս պաշտոններում է դրսևորվել Երվանդ Խունտկարյանի, ասենք այսպես, մեծագույն վնասարարությունը, որով մեծագույն հարված է հասցվել պետության ու դատական համակարգի հեղինակությանը։ Մինչև մի քանի առանձին աղմկահարույց գործերով Խունտկարյանի կայացրած դատական վճիռներին անդրադառնալը, նշեմ, որ որպես Վճռաբեկ Դատարանի նախագահ նրա մասնակցությամբ կայացված մեկ տասնյակից ավելի որոշումներով մարդու իրավունքների Եվրոպական դատարանի կողմից արձանագրված խախտումների հիմքով Հայաստանի Հանրապետությանը մոտ 306,000 եվրոյի ուրեմն փոխհատուցում է տրամադրել Հայաստանի Հանրապետությունը։ Մարդու իրավունքների Եվրոպական դատարանի կողմից խախտում է ճանաչվել առնվազն 10 այնպիսի գործերով, որտեղ պետության կարիքների համար օտարվել է անհատներին պատկանող սեփականությունը և այդ հիմքով առաջացրել սեփականության իրավունքի, առանձին դեպքերում արդար դատաքննության իրավունքի խախտումներ։ Սա Երվանդ Խունտկարյանի գործնեության հակագնահատականն է։ Սակայն ցավոք շատ ավելի մեծ ու ուստեյության անչափելի է այն վնասը, որ դատական համակարգի ու պետության հեղինակությանը Խունտկարյանը հասցրել է իր կայացրած այդ թվում մի շարք աղմկահարույց գործերի վերաբերյալ վճիռներով։ Պան Խունտկարյան, այստեղ դուք չկմեղանում էիք, բայց մենք բոլորս գիտենք, որ դուք հրեշտակ չեք, մենք ձեզ շատ լավ ենք ճանաչում, ձեր կայացրած դատական ակտերը շատ լավ գիտենք, դուք անձնապես ձեր ավանդն եք ունեցել Հայաստանում խոսքի ազատության ու ժողովրդավարության դեմ ուղված այն եզակի խայտառակ օպերացիայում, ԱՄԵԿ+ հեռուստաընկերության փակման գործում, որի վերաբերյալ մենք չենք դադարելու խոսել։ Լիցենզիայից զրկվելուց հետո ԱՄԵԿ+ հեռուստաընկերությունը հեռուստատեսության և ռադիոյի ազգային հանձնաժողովի անգործությունը վերացնելու համար հայց էր ներկայացրել Հայաստանի տնտեսական դատարան, որտեղ հայցը որպես դատավոր քննել եք դուք։
Տնտեսական դատարանը ձեր նախագահությամբ մերժեց հեռուստաընկերության հայտը անհիմն լինելու հիմքով։ Իսկ 2008 թվականի հունիսի 17-ին Մարդու իրավունքների Եվրոպական դատարանը այդ որոշումը խախտում ճանաչեց, արձանագրելով, որ հեռուստաընկերությանը լիցենզիայի տրամադրումը մերժելը հանդիսացել է միջամտություն ԱՄԵԿ+ հեռուստաընկերության տեղեկատվության և միտք տարածելու ազատությանը։ Մարդու իրավունքների Եվրոպական դատարանը գտել է, որ հեռուստաընկերության հայտը մերժելու պատճառաբանված որոշման բացակայության պարագայում դրա արդարությունը, անկողմնակալությունն ու օրենքին համապատասխանությունը չեն կարող ապացուցվել։ Եվրոպական դատարանը եզրակացրել է, որ հեռուստաընկերության 7 հայտերի մերժումները, որոնց առնչությամբ որոշումները չեն պատճառաբանվել, խոսքի ազատության հիմնարար իրավունքին կամայական միջամտությունից բավարար պաշտպանություն չի ապահովում։ Այսպիսով, դուք անմիջական մասնակցություն եք ունեցել Ռոբերտ Քոչայանի իշխանության կողմից ժողովրդավարության ու խոսքի ազատության դեմ սանձազերծված ամենախոշոր հարձակմանը, անկախ հեռուստաընկերության փակման գործին։ Իրականում սա կարևոր, նշանային դրվագ է Երևան Խունտկարյանի կենսագրության մեջ, որտև ԱՄԵԿ+ գործը սովորական գործ չէ, այն համակարգային նշանակություն ունեցող ակտ է, որից էլ լայն իմաստով սկսվեց մեր պետության ու իշխանության բռնազավթումը։ Այդ վճիրը կայացնելով Խունտկարյանը պետության զավթիչների պարագլուխ Ռոբերտ Քոչայանի թելադրանքով անձամբ մասնակից ու հանցակից է դարձել պետության բռնազավթման այս արարին։ Սա էլ իր հերթին նշանակում է, որ ընտրելով Խունտկարյանին, մենք ըստ էության լեգիտիմացնում ենք նախկինում պետության ու իշխանության զավթումը, դառնալով այդ հանցագործության թեկուս անուղղակի մասնակիցներ։ Իսկ այդ հակաժողովրդավարական քայլով ոչ միայն Հայաստանում, այլև միջազգային հանրության շրջանում հայտնի դարձած անձին ցանկանում ենք ընտրել որպես ժողովրդավարության երաշխավոր գլխավոր ինստիտուտներից մեկի սահմանադրական դատարանի դատավոր։ Ինչ է սա, եթե ոչ ապտակ Հայաստանի թավշյա հեղափոխությանը, ժողովրդավարությանն ու մարդու իրավունքներին։ 2 տարի առաջ ամենադժոխային երազում հնարավոր չէր նույնիսկ պատկերացնել նախկինի հանցավորության ու արատավորության մարմնավորումը ներկայացնող այս անձի ներկա գտնվել ազգային ժողովում, ժողովրդավարական ազգային ժողովի կողմից նրա ընտրությունը սահմանադրական դատավորի պաշտոնում։ Խունտկարյանը, որպես վճռաբեկ դատարանի նախագահող դատավոր, որոշումներ է կայացրել նաև այնպիսի գործերում, որոնց հիմքով Մարդու իրավունքների Եվրոպական դատարանը արձանագրել է սեփականության իրավունքի, ինչպես նաև արդար դատաքննության իրավունքի խախտումներ։ Դրանցով ի դեպ մեծագույն վնաս է հասցվել ոչ միայն սոսկ դատական համակարգի հեղինակությանը, այլև Հայաստանի ներդրումային ու բիզնես միջավայրի գրավչությանը։ Ընդամենը մեկ օրինակը բավարար է դրանում համոզվելու համար։ 2017 թվականի սեպտեմբերի 27-ին արբիտրաժային դատարանում, ուրեմն դատարանում մուտք եղավ մի դիմում ընդդեմ Հայաստանի Հանրապետության գործարար Սփյուռքահայ գործարար Էդմոն Խուդյանի կողմից։ Սերժ Սարգսյանի եղբոր Լևոն Սարգսյանի կողմից Սփյուռքահայ գործարարի դեմ ձեր կայացրած այս հերթական որոշման պատճառով չի բացառվում, որ առաջիկայում Հայաստանը մեծ ուրեմն պարտավորության, նյութական պարտավորության տակ ընկնի։ Պարոն Խունտկարյան, դուք անձնապես մարդկանց սեփականազրկել եք կոնվենցիայի բազմաթիվ խախտումներով, 8 գործերով էլ խախտումը ճանաչվել է Մարդու իրավունքների Եվրոպական դատարանի կողմից։ Հայաստանի Հանրապետությունը միայն այս գործերով 100 000 եվրո փոխհատուցում է վճարել։ Երվանդ Խունտկարյանի անունը շրջանառվել է նաև 2013 թվականի Մարդու իրավունքների պաշտպանի կողմից հրապարակված արդար դատաքննության վերաբերյալ արտահերթ աղմկահարույց ձեկույցում, որի վերաբերյալ, պարոն Խունտկարյան, 2013 թվականին դուք ծպտուն չեք հանել, իսկ հիմա ասում եք, որ բամբասանքներ են եւ այլն եւ այլն։ Իսկ այդ ձեկույցում ասվում է, որ եթե վճռաբեկ դատարանի ու նրա երկու պալատների նախագահներ Երվանդ Խունտկարյանը պատշաճ գործեին, ապա դատական անորեն վճիրներով հազարավոր սովորական մարդկանցից չէին խլի տունը, փողը, աշխատավարձը, սեփական երեխային բանտերում չէին հայտնվի անմեղ մարդիկ, իսկ հանցագործները չէին մնա ազատության մեջ։ Հարգելի գործընկերներ, ես ներկայացրի Երվանդ Խունտկարյանի կենսագրության ամենաաղմկոտ դրվագները, վստահաբար ոչ բոլորը, բայց այդքանն էլ բավարար է արձանագրելու համար, որ նա Հայաստանի խայտառակ դատական համակարգի ամենակարկառուն ներկայացուցիչներից մեկն է, մարդ, ով մաս է կազմել ժողովրդավարության ու խոսքի ազատության դեմ պետական արշավին, մարդ, ում վճիրներով ունեզրկվել են տասնյակ քաղաքացիներ, դատավոր, ում կայացրած վճիրների պատճառով Հայաստանի գործարար համբավին ու ներդրումային գրավչությանը հասցվել է տասնյակ միլիոնավոր դոլարների վնաս։
մնաս։ Այսօր մենք քվեարկելով նրա թեկնածության օգտին լեգիտիմացնելու ենք նրա գործած բոլոր ապօրինությունները, պոստֆակտում ինքներս մաս ենք դառնալու այդ անօրինականություններին։ Երվանդ Խունտկարյանի արատավոր կենսագրությունը սոսկ պատմական փաստ չէ։ Սահմանադրական դատարանի դատավոր ընտրվելու դեպքում այն ունենալու է նաև գործառութային նշանակություն, իսկ ավելի ճիշտ առաջացնելու է դիսֆունկցիա։ Բանն այն է, որ որպես վճռաբեկ դատարանի նախագահ Խունտկարյանը քննել է տասնյակ հարյուրավոր քաղաքացիների դիմումներ, որոնց մի մասը մերժվել է, մյուսների վերաբերյալ կայացվել են անարդար վճիռներ։ Եվ այդ քաղաքացիներն այս վճիռները բողոքարկելու համար կամ արդեն դիմել են սահմանադրական դատարան կամ պատրաստվում են դիմել։ Իսկ դա նշանակում որ բոլոր գործերով ուրեմն Խունտկարյանը ստիպված է լինելու ինքնաբացարք հայտնել։ Երվանդ Խունտկարյանի թեկնածությունը խնդրահարույց է ոչ միայն իր արատավոր կենսագրությամբ։ Խունտկարյանը որպես սահմանադրական դատարանի դատավորի թեկնածու ընտրվել է դատավորների ընդհանուր ժողովի կողմից, այդ ընտրությունները ըստ փաստաբանական համայնքի ներկայացուցիչների տեղի ունեցել բազմաթիվ կեղծիքներով, ավելին դատավորների ընդհանուր ժողովում առաջադրված սահմանադրական դատարանի դատավորի միուս չընտրված թեկնածուն այսօր վիճարկում է այդ ընտրությունների արդյունքները։ Այսինքն Խունտկարյանը խնդիր ունի իր թեկնածության լեգիտիմության հետ, ինչը նրա ընտրվելու դեպքում մեծագույն հարված է հասցնելու սահմանադրական դատարանի հեղինակությանը։ Հարգելի գործընկերներ, Երվանդ Խունտկարյանը նախկին համակարգի կարկառուն ներկայացուցիչ է։ Ընտրելով Խունտկարյանին մենք գործնականում սահմանադրական դատարան ենք վերադարձնում նրանց, ում մերժել ենք առաջինորից, նրանց, ովքեր Սերժ Սարգսյանի և նրա հարազատների գրպանում գտնվելուց զատ, այդ գրպանի պարունակությունն ավելի կարևոր են համարել, քան Հայաստանի պետական շահը։ Կողմ քվեարկելով Երվանդ Խունտկարյանին, մենք դեմ ենք գնում ժողովրդի այդ մերժմանն ու որոշմանը։ Հետևաբար Խունտկարյանի ընտրությունը լինելու է հակահեղափոխության հաղթանակը։ Անձամբ ես չեմ մասնակցելու դրան։ Վստահ եմ, դուք բոլորը հեղափոխության հաղթանակն անշրջելի դարձնելու համար եք այստեղ, և մենք այդ գործում դաշնակիցներ ենք։ Սուրեն Գրիգորյան։